կարողանա որ պատժվեն էլի։ Ինչ է կարծում, արդարացի է դատանի որոշումը, որ նրան կալանքի տակ են վերցրել։ Ասենք, եթե մենք մի թեթև հանցանքանենք, մեզ չեն կալանավորելու, մեծ հանցանքի դեպքում էլ պարզանում է։ Այսինքն դուք համարում եք, որ ամեն դեպքում Ռոբերտ Քոչարյանը մասնակցել է սանդուղի։ Այլ պատասխանել են իմ մոտ, ես առավոտյան գործի էի գնում մարտի 2-ին, առավոտը ժամը քանիսներ, իմ մոտ այնքան մարդկանց ծեծեցին, որ ես վախից քարացել էի։ Ես ցումի շենքում եմ աշխատում, այդտեղ հայտարարություններ, ես այսպես կանգնել էի, դողում էի, չգիտեմ ինչ անեմ։ Մարտի 1-ի մասին լսել եմ, բայց մանրամասներ չգիտեմ։ Բայց Ռոբերտ Քոչարյանը որպես այդ ժամանակ գործող նախագահ, ձեր կարծիքով չուներ որևէ պատասխանատվություն նման արմայեղություն թույլ չտալու եւ հետագա զարգացումները կանխելու։ Օրենքներին ճանաչ չեմ, եթե սահմանադրությունը խախտելու է, դա ապացուցումը պարզապես դիտատվի։ Եթե դատարանը որոշել է այդպես, իհարկե ես հայցում եմ մեր իրավագետներին, կարծում եմ, որ այո, բայց այնուամենայնիվ ես նաև հավատում եմ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությանը եւ վստահ եմ, որ ամեն ինչ կնի պատշաճ եւ ըստ արժանապույն ամբողջ։ Այսինքն դուք այստեղ նկատում եք ինչ-որ քաղաքական էլեմենտներ։ Այսինքն քաղաքական դրդապատճառներ կան Ռոբերտ Քոչարյանին կալանքի տակ վերցնելու հետ կապված, որովհետեւ ինքը Ռոբերտ Քոչարյանը հարցազրույցի ժամանակ նշեց, որ սա ուղղակի քաղաքական դրդապատճառներն են, այստեղ ոչ մի օրինական բան չկա։ Ես չեմ կարծում, ես քաղաքագետ չեմ, այդքան էլ լավ չեմ հասկանում քաղաքագիտությունից, այսինքն, բայց կարծում եմ, որ ոչ, այդքան էլ չէ, եւ ինչու՞ չէ, կա պատեքս կա, ենթատեքս կա քաղաքական, բայց հիմքով, առնհիմն ես չեմ կարծում, որ իրան այսինքն չի բացառվում այն հանգամանքը, որ կան իրոք քաղաքական դրդապատճառներ։ Եվ ոչ միայն, այո, ես կարծում եմ, որ ենթատեքստեր կան, բայց դա դեռ մեր որոշելիքը չի, իսկ հիմա իրավապահմանները ավելի լավ կիմանան եւ ավելի ճիշտ կորոշեն այդ հարցը, կարծում եմ։ Ինքը չէր խուսափել իր կատարած հանցագործությունների համար։ Իր հայրենիքի, իր ժողովրդի հանդեպ։ Ինքը ես բազմ օրինակներ կարող եմ վերել, որ թե Չինաստանում ուսանողների այդ հայտնի դեպքերը, չէ՞ որ առանց կրակելու դժվար պատահարեր։ Զոհեր եղան եւ այնտեղի եւ պաշտպանության նախարարը հրաժարական տվեց եւ նախագահը ելույթ ունեցավ, ցավակցեց։ Իսկ իրանք մարտի 1-ի դեպքերից հետո չէր որ գնաց սաֆարի ինքը աֆրիկյան երկիր։ Արյան ծառավը նա դեռ չեր լրացրել, այդ չեր հագեցել։ Փոխանակ ժողովրդի կողքին լիներ այդ օրերը։ Ինքը գնաց որսորդության, դա այս որ մի բան ասում է։ Հիմա որ մենք հետադարձ հայացքով նայում ենք, շատ հարցեր մեզ համար, շատ հարցերի այլ պատասխաններ կարող ենք տալ, բայց այն ժամանակ իրավիճակը ուրիշ էր։ Օրինակ ես կարծում եմ, որ զինվորականները իրանք հրաման կատարողներ են։ Իրանք չեն կարող որևէ մեկի հրամանը չկատարել, թե այդ հրամանը ով էր տվել, ոնց էին տվել, այդ հարցերը միշտ գերագույն հրամանատարը Ռոբերտ Քոչարյանն է եղել։ Դա տենց ասում ենք, բոլորն էլ տենց ասում են։ Հիմա էլ ինչ որ այդ հարցերն է քննարկվում, մի մասը պաշտպանում է, մի մասը չի պաշտպանում։ Ձեր քաղաքական հարցեր։ Ես ասեմ, ցավ եմ ապրում, որ լավը վատը մի կողմ դրած, ես ցավ եմ ապրում, որ մեր ղեկավար անձանց ինչ որ նման իրավիճակների համար մեղքեր են առաջադրվում, ասում են, սենց չեն, ես օրինակ ցավ եմ ապրում։ Միայն բարոյական տեսակետից ինքը պետք է պատասխանի։